Double 7. Kes Hasaneli, du Hasaneli. Չարենս էր զանգել, ասեց մի քիչ կուշանա, ինչ-որ կարևոր գործեր ունի, հորեղբոր տղու ծնունդն է։ Մի րոպե, Սոն, բայց Չարենսը տենց ծնունդներին հյուր գնալ չի սիրում, էն է Սյոմկի օրով։ Հա, տենց էլ ասեց, Զար, ասեց, հյուր չեմ, պետք է վարեմ, հազիվ գործա կպել։ Զանգեց տենց էլ ասեց։ Հա, մեկ էլ ասեց, ինչ-որ նոր աղջիկ է գալու, նորմալ կդիմավորեք։ Ինչ նոր աղջիկ, հա, խնդրեմ, սկսվեց, սեզոնը փոխվում է, նոր տեսականի ստացել են։ Այ Զարա, արդեն վատ ես տրամադրված, գիտես։ Հա, բա վատ եմ, Տոմա, ես ինչ ա, ես ինչ ա մեր գլխին։ Սկոպոնից, ես ինչ բերեց մեր գլխին գաբաջանը։ Վերջապես տան ճանապարհը գտել հետ ես եկել։ Աստորեն Լիլին էլ նոր մարդը որ պետք է գար։ Հա, բա նոր մարդ է, այնքան չեք է դառել նոր։ Գրեթե գնացի կարոտելցիս։ Բայց ոչ մեկը չեք փոխվել։ Լիլին, դամանը մի ամիս չես տեսել։ Ինչը պետք է փոխվել։ Մենք հոգո նման չենք, որ մի ամսում նենց փոխվենք, որ չճանաչեն։ Լավ, սպասեք, Լիլի, ասա տեսնեմ, ո՞նց ես, ի՞նչ ես, ու՞ր ես գնացել։ Երեխեք, դե ընկերոջս հետ գնացել էինք Վեգաս։ Լուրջ։ Այո։ Բա ինչ արեցիք։ Երեխեք, դե չեմ կարա ասեմ, այն ինչ եղել է Վեգասում, մնում է Վեգասում։ Ոայ Լիլի, քո դեպքում լուբոյ տեղ գնալուց կարաս տենց ասես, այն ինչ եղել է Փարիզում, մնում է Փարիզում։ Այն ինչ եղել է Ծաղկաձորում, մնում է Ծաղկաձորում։ Այն ինչ եղել է ավտոյի հետևի Սիդերնիկին, մնում է ավտոյի հետևի Սիդերնիկին։ Լավ, դիեվիչկի, հերիկա, Լիլի, դու գիտես ինձ ինչ ասա, Դիսնեյլենդ գնացել ես, հայտիներից ում ես տեսել։ Հա, երեխեք, Դիսնեյլենդ էլ են գնացել, հայտիներից Միկի Մաուսին ենք տեսել։ Երեխեք, ինչ այլոս լավ է գոյող տիպա, էկրանով տենց պուջում-ուջուր այրեք։ Լիլի, Մաշան նկատիներ հայտնի մարդկանցից ում ես տեսել։ Ինչի Միկի Մաուսը մարդ, չի։ Չէ, չէ։ Բա ո՞նց մարջի, ինքը ինձ հարցեց, ասեց, իրի կունը ինչ ես անում։ Դե դու անգլերեն խոսում ես։ Of course. Look, where are you from? Of course. Բարձա, Լիլի, լավ, համաշխարային աստղերից ո՞ւմ ես տեսել։ Համաշխարային աստղերից, երեխեք, Արմեն Չիկին եմ տեսել։ Ուրեմն նկարվել ենք, բան ենք այդենց մոտիկից շփվել ենք, բան ասեմ, հա։ Իմիջալուս լավ հայերեն է խոսում, գիտե՞ք։ Լիլիս, որ նահանգում եք։ Զարա, մի նահանգ չեն գնացել, մի քանի նահանգներ են գնացել։ Հասկացա, որոնք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Լիլիս, ամերիկանսկի գործի նստել ես։ Հա, սա նստել ենք, բայց լսի, մեր Հայաստանին ավելի լավն է։ Մոնումենտի ամերիկանսկի գործի։ Չէ, 4-րդ գյուղ տանող ճանապարհ։ Լավ, Լիլի, հիմա ինչի հետ վերադարձար, փողերդ պրծան։ Չէ, իրանուր է փող, ընկերոջ փողերը վերջացան եկան։ Լիլի, բայց ցամանակում հավես էր, չէ, 14 ժամ թռնել։ Ой, լավ, Մաշա, դրա ի՞նչն է հավես։ Ուահ։ Մաշան սիրում է այդ երկար պիրիլոտները, 4 անգամ հաց են տալիս։ Երեխեք, սամալյոտ ասեցիք, հիշեցի։ Հով, գիտես, չէ, ես չգիտեի, որ ձեր բենդը այդքան հայտնի է։ Սամալյոտի անունը ձեր բենդի անունով էր, Բոյ։ Լիլի, ես Տոման, Սոնան ձեռով սենց պահեք։ Ոսա, լավ ասեց։ Լիլի, իսկ ումս նայում էիր։ Երեխեք, ճիշտ ասաց, չէ, էլի մի անգամ միացրեցի, տեսա ես չկամ անջատեցի։ Հետաքրքիր չէ, Լիլի, բայց ընդերի ազգայի պարերը սովորեցի։ Ինչես ասաց։ Բարելու ես իմա։ Հա։ Հելեցիստը։
Աշխարը մերնա, մերնա, աշխարը մերնա, աշխարը մամեն իհայ, աշխարի մերնա, աշխարը մերնա, մերնա, աշխարը մերնա, աշխարը մամեն իհայ. Ասեք տեսնեմ, ինչ կա, չկա, նորություն չկա։ Չէ, լույզը հլը կա։ Հա, բայց գիտես, որ Հայաստանում Եվրոպայի ծանրամարտի առաջնությունը անցկացվել ու մերոնք լիքը ոսկի են տարել։ Ոսկին տարել։ Սոնա, դու ես տարել այդ ոսկինը։ Լիլի, մեր մարզիկները։ Մի րոպե, մեր մարզիկները սպորտով չեն զբաղվում, ինչ են ոսկի տարել։ Այ, Լիլի, քո մոտ ոչ մի բան չի փոխվում։ Լավ, երեխեք, Սոնա, իսկ քո Մաշա։ Ոչ մի փոփոխություն, նույն շաուրմենա, նույն սոխը։ Կստացի, Մաշա, դու իզուր են ծանրամարտիկ Սիմոն Մարտիրոսյանին չես հավանում, գիտես, ինք ես աշխարում միակ մարդն ա, որ քեզ կարա գետնից պոկի ու հրի։ Տամա, հեսա ես քեզ գետնից կպոկեմ ու կշպրտեմ կուլիսներ։ Բերեխեք, Լիլի, ես մի բանի վրա եմ զարմանում, դու ոնց ես ոմսի աշխատավարձով տենց գնում ամերիկաները թրև գալիս։ Երեխեք, դե ես կողքից է, լելի եկամուտներ ունեմ։ Կողքից թե դեմից։ Բարև ձեզ։ Ինչքան գիտեմ, համապետական շաբաթօրյակը վերջացել է։ Դուք ինչ գործ ունեք բեմի վրա։ Իսկ բարև։ Բարև, Լիլի։ Բարև։ Վերջապես դեպորտդ խփեցին, վերադարձար։ Չէ, պորտս չեմ խփում։ Էյ, դեպորտ չեմ խփում։ Ո՞նց ես։ Շատ լավ, ինչ լավա վերադարձել ես, կարոտել էի։ Ինձ։ Չէ, քեզ վիրավորելուն։ Լույս, գիտես, չէ, Լիլին գնացել է Դիսնեյլենդ։ Իզուր էլ գնացել է։ Ինչ պակաս Դիսնեյլենդ եք։ Հենա, պրինցեսաները կան, Մաուգլի միջի օձը կա, հենա Շրեկի կնիկը։ Բայց ո՞վ ես, 7 թզուկների մեջի կախարդը։ Որ ասում եմ Դիսնեյլենդա, հենա խոսացող օձն է, կողքս կանգնած է։ Լիլի, բա ինձ նվեր չես բերել։ Ինչ նվեր, մաշկը երիտասարդացնող կրեմ։ Չէ, տարականի դեղ, որ փչեմ վրա սատկես։ Ես անթատ մոռանում եմ հարցնեմ, լսի ծնունդդ երբ էր։ Հուլիսի 23-ին։ Էդ գիտեմ, մայաների օրացույցով ծնունդդ երբ էր։ Զարա չես գում, որ երկարացում ես, ավելևա քույրոցրիդ վերցրու ու սողալով գնացեք պատրաստվել։ Գնացեք, բռնի Սոնա։ Ես երկուսի դեռ բռնել եմ։ Քույրոցեր, շուտ գնացեք։ Լուիս, լարիստա։ Քեզ պետք եմ դու արի, մա։ Լավ, ես կգա։ Հələ ճիշտ ասա։ Չարենցի չի գալիս, որ անհանգստանամ իրան զանգեմ։ Հա, Մաշա ջան։ Բարավոտվանի զանգում եմ, ինչի չի պատասխանում։ Էդ արդեն հովոյից հարցրու։